Ադրբեջանը իրադրությունը սրելու եւ Լեռնային Ղարաբաղը հայաթափելու հետեւողական քաղաքականություն է վարում։ Այսինքն, ըստ էության, այն քաղաքականությունը, որի վերաբերյալ մենք երկար ժամանակ ահազանգում ենք։ Եվ ինչ որ ահազանգում եք, Նիկոլ Փաշինյան, դուք իշխանություն եք, թե կողմնակի դիտորդ, որն իր 100 հազարավոր քաղաքացիներին դատապարտել է սովամահության ու էթնիկ զտման եւ լուր հետեւում է դրան։ Դուք նույնիսկ ձեր արցախցի պաշտոնակիցների հեռախոսազանգերին չեք պատասխանում։ Դուք այս օրերին Վաշինգտոններում եւ Բրյուսելներում բանակցում եք Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու եւ Արցախի պաշտպանության բանակը լուծարելու դավադիր դրույթները։ Մյուս ձեռքով դուք կոկորդիլոսի արցունքներ եք թափում, որ արցախցիների տեղահանության կամ էթնիկ զտման դեպքում, ասեք, զգուշացնում ենք այդ մասին։ Մինչ Փաշինյանը ցինիկաբար արդարանում է իր իսկուսապարկերի ստեղծած քննիչ անձնաժողովում, 44-օրյա պատերազմի սկսվելու ընթացքի եւ պարտության հանգամանքների շուրջ հերթական նողկալի եւ իրարամերժ ստերը հորինում, Ադրբեջանն անցնում է Արցախի ռազմակալման եւ նվաճման վերջին փուլին։ 120 000 հայի առնելով պատանդառության եւ շուրջ գալի մեջ, նրանց դատապարտելով դանդաղ մահվան, Ադրբեջանը մեծացնում է ճնշումն Արցախի հայապատկան մասի հանդեպ։ Վերջին օրերին պաշտպանության բանակի դիրքերում 4 հայ զինծառայող զոհվեց։ Ադրբեջանը շարունակաբար խոսում է վրիժառության նոր գործողության նախապատրաստման մասին, ապա տեղեկատվություն տարածում, թե իբր իրենց դիրքերը խոցվել են, այդպիսով հող նախապատրաստում Արցախի դեմ նոր ռազմական ագրեսիայի համար։ 4 հայ զինծառայողի սպանության օրերին Արարատ Միրզոյանը, առավել հայտնի որպես Գործակալ Օմեգա կամ Բաթ Միրզոյան, իր ադրբեջանցի պաշտոնակցի հետ Վաշինգտոնում անվրդով բանակցում է Արցախն Ադրբեջանին հանձնելու հանգամանքները։ Այս ամենին զուգահեռ Փաշինյանը հարկ է համարում պարբերաբար անոնսել սպասվող ցեղասպանության մասին։ Ադրբեջանը մեր անկալմամբ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների եւ ցեղասպանության քաղաքականությունը իրականացնում եւ մեր խնդիրն է առաջինը ամեն ինչ անել այդ քաղաքականության իրագործումը թույլ չտալու համար, եթե հնարավոր է այդ քաղաքականությունը փոխելու ուղղությամբ, ոչ միայն միջազգային հանրության կողմից իրականացվող ճնշումներով, այլև Ադրբեջանի հետ կառուցողական բանակցությունների միջոցով։ Փաշինյանը կառուցողական բանակցություններ է անվանում այն իրավիճակը, երբ Ալիևը ամբողջ Արցախին տիրանալնել բավարար չհամարելով, չի ճանաչում անգամ Հայաստանի Հանրապետության տարածքը 29800 քառակուսի կիլոմետր սահմաններում։ Կառուցողական է այն, որ ամեն շաբաթ Հայաստանի եւ Արցախի առաջնագծում զինծառայողներ են զոհվում։ Բաքվի բանտերում տասնյակ հայ ռազմագերիներ են խոշտանգվում, որպես Հայաստանի նկատմամբ ճնշման հավելյալ միջոց, իսկ Արցախի հայությունն էլ 7 ամիս է շրջափակված է։ Դիվանագիտական խայտառակությունը, երբ բարեկամ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Փաշինյանի, Ալիևի, Շոլցի եւ Միշելի հետ հնգակողմ հանդիպումից հետո հայտարարում է, որ այլևս նման բանակցությունների չի մասնակցելու, քանի որ ինքը հետամուտ է Արցախի հայկականությանը, իսկ Փաշինյանը ոչ։ Ապա եւ արդեն հրապարակայինորեն հայ համայնքի հետ հանդիպմանն ասում է. «Ես Ալիևի վրա ավելի ճնշում եմ բանացրել եւ կբանացնեմ, քան Փաշինյանը»։ Հարցը Փաշինյանն է. «Ես Արցախի հարցով միակն եմ, որը հստակ կեցվածք եւ պատգամ ունի»։ Ինչդեռ միջազգային արենայում Արցախից եւ նույնիսկ Հայաստանի որոշ տարածքներից ձերքերը լվացող Փաշինյանը 2 տարի առաջ պատերազմից հետո մոլորիալների քվեն գողանալու համար ահա այսպիսի նենք եւ վիժվածքային ստեր էր ասում. Այո, որոշակի ծանր եւ վիրավոր իրավիճակում, բայց ես այսօր ավելի շատ հնարավորություններ եմ տեսնում Արցախի հարցը մեր պատկերացումներին համապատասխան լուծելու համար, քան թե դա գոյություն ուներ 4 տարի առաջ։ Ստացվում է Փաշինյանի պատկերացումը նույնական էր Ադրբեջանի դիրքորոշմանը՝ հայաթափել Արցախն ու այն սկուտեղի վրա մատուցել թշնամուն։ Ըստ Փաշինյանի պատկերացման ստացվում է, որ Արցախյան պատերազմների տասնյակ հազարավոր հայ նահատակները զոհվել են հանուն Ադրբեջանի տարածքային ամբողջականության եւ ոչ թե հանուն ազատ եւ ինքնիշխան Արցախի ու Հայաստանի։ Ըստ Փաշինյանի պատկերացման ստացվում է, որ բոլոր արցախցի տղամարդիկ ռազմական անցագործներ են, ինչպես Ալիևն է պնդում։ Առհասարակ Արցախի սուբյեկտայինության եւ արցախցիների ճակատագրի հարցում Փաշինյանի եւ Ալիևի հայացքներն ամբողջապես նույնական են, այն է ազատվել այդ բեռից։ Ոչ Ալիևը, ոչ Փաշինյանը, սակայն, չեն հաշվարկել, որ Արցախի ժողովուրդը ծանր զրկանքների գնով անգամ հեշտ հանձնվողներից չէ եւ վստահ է իր արդար պայքարում։ Ինչ ունիմ խոխեք, թորնիկն է,
ինձ օնիմ երգիր, ինչ հետ ես ուզում պայքարիմ, ինչ հետ ես ուզում կենամ ստեղ։ Խոցած մինն էլ հնարա Մասկվա, տոնելուն է, տեղելուն է, ամեն ինչ դեր, խոխեք է, կնեգի հվակալ եկաստեղ, ամա հունց տուկ դիել ես։ Մենք ուզումք մեր երգիրը պայք։ Արցախցին այսօր երկու ճակատով է կրվում՝ թշնամի Ադրբեջանի և իրեն լքած, մենակ թողած, իրեն թշնամի պետությանը նվիրող դավադիր վարչախմբի դեմ։ Փաշինյանը, որը կապիտուլյացիայից ուղիղ 1 տարի առաջ 2019-ի նոյեմբերի 9-ին միգրարում էր արել Հաթերքի մի բնակչի մասին, այն ամփոփելով հետևյալ տողերով. «Ցավը տանեմ, եղբայր, ես ո՞նց կարող եմ քեզ հուսախապանել, մենք ո՞նց կարող ենք իրար հուսախապանել, տարբերակ չկա»։ Այսօր սկուտեղի վրա Արցախն իր 100 հազարավոր բնակիչներով օտարում է թշնամուն և մի ախել չի քաշում։ Արցախի հարցում այս վարչախմբի դավադիր ունենք բնույթի լավագույն ապացույցներից մեկը՝ ծնունդով արցախցի, փողոցից անվտանգության խորհրդի քարտուղար նշանակված Արմեն Գրիգորյանի այս ցինիկ ու զազրելի սուտն է։ Կարելի ասել հեղափոխությունը չզակացրել է Արցախի ամենագլխավոր վտանգը։ Նախ դա պետք է հաշվի առնենք, հա, որովհետեւ այդ հարցը քննարկել։ Արցախյան հարցում Նիկոլ Փաշինյանն էլ երեք հնչեցրեց միտք, որ Արցախը վերջնականապես պետք է միանա Հայաստանին։ Նախաձեռնության մեջ ԱԳ-ի մարդիկ այդ կարծիքին են, և մենք պետք է աշխատենք, ես կարծում եմ, որ դա ամենաարդյունավետ ճանապարհն է հետագա զարգացման։ Ահա նման ստոր խոստումներով հակաարցախյան այս խունտան 2018-ին տիրացավ իշխանությանը և պատերազմով թշնամուն հանձնեց Արցախի մեծ մասը, մնացածն էլ պատրաստվում է թղթով հանձնել։ 2018-ին հրապարակում հավաքված տասնյակ հազարավոր, իսկ 2021-ին հազարավոր քաղաքացիները, որոնց նախ խոսք էր տրվում Արցախի վերամիավորում Հայաստանին, ապա և Արցախի ինքնորոշում, հարցեր և պահանջներ չունեն այս վարչախմբին։ Նրանք ոչ միայն տապալել են իրենց խոստացածը, այլև իրագործում են դրա ճիշտ հակառակը։ Հետևաբար, օր առաջ պետք է հեռացվեն կառավարական շենքերից։ Որոշիր, հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։